Պարոն Բոստանջյան, կառավարության նոր ծրագիրը որքանով է համահունչ Հայաստանի և համաշխարհային իրականությանը։ Բոլոր դեպքերում այս ծրագիրը ըստ էության, ասենք, համահունչության այդպես ամբողջական տիրույթով չվերցնեն, բայց համահունչ է, իհարկե տարբեր կարևոր առանձնահերթ լուծելի խնդիրներ կան, որոնք պայմանավորված են ուրեմն մեր տնտեսության այսօրվա վիճակով, որը ծանր է։ Ուրեմն ծրագիրը իհարկե արագորեն է այն կազմվել, ըստ էության պաստորեն կա, ես նորից եմ ասում, մասեր, տեղամասեր, որ ավելի հստակություն է պահանջում, ավելի կոնկրետություն է պահանջում, իհարկե հասկանալի է, որ կարող են նաև այդ առումով ծրագիրը որոշակիորեն ունենա, ասենք թե ոչ ամբողջական ընկալում, որ որոշ մարդկանց կողմից, սակայն ծրագիրը որպես այդպիսին դա փաստաթուղթ է, որը ըստ էության դառնում է առվոչինչ, եթե դու գործ չես անում։ Այստեղ կարևորը այն է, որ նաև մեր հասարակությունը ընդհանրապես ուզում են իդեմս նոր վարչապետի վստահության այդպիսի ինստիտուտ ենթադրել, այս պահին կա այդ միտում է ցանկությունը, այսինքն ինչ ցանկություն, մենք այլ ընտրանք չունենք էլ։ Եվ որպես մարդ, որ ունի մակարդակ և ասենք տնտեսական շրջանառության ասպարեզում, գործարարության ասպարեզում, ինչպես նաև կառավարման, ուրեմն դրա համար մենք որոշակիորեն մտածում ենք, որ այս ծրագիրը ըստ էության կարող է դառնալ գործողությունների այն ամբողջությունը, որոնք պետք են հանրապետություն իրականացնել առաջիկայում։ Իսկ կառավարությունը 6 ամսում ռեալ ինչ փոփոխություններ պետք է անի, որպեսզի վստահությունը մարդկանց ավելանա և ապրելակերպ գուցե փոփոխության ենթարկվի ավելի դեպի դրականը։ Իհարկե 6 ամիսը ըստ էության փոքր ժամանակահատվածի և բնականաբար հնարավոր չի մեծ համակարգերի այնպիսին, ինչպիսին տնտեսությունն է անել այնպես ցցուն բանը, բայց բոլոր դեպքերում նաև խոցելի կողմերն են շատ ցցուն Հայաստանի Հանրապետությունում, ինչի կտրվածքով ուրեմն հնարավոր է մինչև անգամ 6 ամսում որոշ բան անել, մասնավորապես եթե արդեն իսկ ուրեմն մենք կարողանանք համոզվել, որ որոշակիորեն տնտեսական ազատ դաշտ է ձևավորվում կամ կայանում, արդեն դա նվաճում կլինի։ Մարդկանց հատկապես հետաքրքրում է, պարոն Ոստանջյան, մոնոպոլիաների դեմ պայքարը, համարում եք արդյոք, որ կլինի հավասար մրցակցություն, որ այդ հնարավորությունը կտրվի։ Գիտեք, չափազանց անսահման դժվար է դա, որտեղ արդեն օլիգարխ համակարգը ընդհանրապես մեր, չասենք օլիգարխ համակարգը, Հայաստանի Հանրապետություն ձևավորված համակարգը պես մետաստազներ տված ահավոր, ոնց որ չարորակ ուղուցքի նման մի բան է, այսինքն դուք պատկերավոր պատկերացեք ցանկացած միջամտություն բժշկական, ուրեմն կանխավով չես կարող ասել դա հաջող ելք ունենա թե ոչ, այստեղ էլ գրեթե մենք նման դժվարության ենք առնչվելու, այսինքն այսպիսի համակարգի դեմ պայքարելը չափազանց դժվար գործ է, բայց այս դժվար գործը, եթե մինչև այս պահը մենք մտածել ենք, թե ամենայն հավանականությամբ հնարավոր չի սրա դեմ պայքարել, բայց իդեմս այս նոր կառավարողների գոնը փոքր, բայց հույս ունենք, որ պետքա տեղի ունենա դա։ Կառավարության ծրագրից առաջ ընդունվեց հարկային օրենսգիրքը, փոքր և միջ ՓՄԶ-ները հատկապես դժգոհում են հարկային օրենսգրքից։ Կառավարության այսօրվա ծրագիրը, որին ծանոթանում ենք, և արդեն իսկ ընդունված հարկային օրենսգիրքը ըստ էության ուրեմն ունենալու են հակասական բազմաթիվ բաներ, որոնք նաև կարող են խանգարել, այո, ինչի՞ չէ, ազատ տնտեսական հավասար դաշտի ձևավորմանը։ Վարչապետը իր հարցազրույցում նշել էր, որ առաջին խնդիրը որ տեսնում է, որպեսի բիզնեսին ստեղծագործ մարդուն կառավարությունը չխանգարի։ Արդյոք մինչ այս նման երևույթներ դիտվել են։ Իմացեք, որ աշխատող մարդուն, իսկ ավելի այդպես ժողովրդական ասեցի, ընդհանրապես տնտեսարող սուբյեկտին անընդհատ շարունակաբար ուղղակի և անուղղակի պետք է խրախուսես, պետք է նպաստես, գործընկեր դառնաս,
ինչ է լրիվ հակառակն է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այս պահին, ուրեմն վարչապետը հենց մի անգամից շեշտը դնում է դրա վրա, որ ցանկացած աշխատողին, դա լինի արտադրության ոլորտ, գյուղատնտեսության ոլորտ, թե ծառայությունների ոլորտ, ընդհանրապես բոլոր այն մարդիկ, բոլոր այն սուբյեկտները, որոնք գործնեություն ծավալելու պատրաստ են, պետք է մեծապես նրանց օգնել, աջակցել, նպաստել ու խրախուսել։ Սա կարևոր է իսկ։ Եվ այդ առումով, տեսեք, առաջի անգամ մեր մոտ խոսվում է, այսինքն իդեպս այս ծրագրի, ուրեմն պետական մասնակցությամբ, ինչպես նաև առանձին, պետական ներդրումային հիմնադրամ ստեղծելու մասին։ Սա ոչ այն ինչ է, քան ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար չափազանց կարևոր ու առանձնահերթ խնդիրների համար ֆինանսական ռեսուրսների այդպես առանձնացում ու հատկացում, որը մինչև օրս չի եղել։ Սա ևս շատ կարևոր ինստիտուտ է։ Ես ասում եմ, իհարկե, մեր մոտ մտավախությունը պայմանավորված է, գիտեք ինչով, որ միշտ խոսում ենք 6 ամսվա վերաբերյալ, 6 ամսվա մասին ենք խոսում, ես 6 ամսվա կտրվածքով ակնհայտ է, որ մեծ համակարգերի վերաբերյալու նկատմամբ, ուրեմն շոշափելի ու նկատելի արդյունքներ տեսնելը չափազանց դժվար է, իսկ որոշ դեպքերում մինչև անգամ աննար։ Այդ դրա համար ես կուզենայի, որ շարունակականության ինստիտուտը մենք նաև մի անգամից շեշտադրենք, այսինքն ինչ է նշանակում, որ նոր ընտրություններից հետո նոր կառավարություն, նոր ծրագիր, ծրագիրը այդպես պետք է չլինի, այսօր մենք 14-րդ վարչապետ ունենք, դուրս է գալիս, որ անցած 25 տարիների ընթացքում ամեն մի վարչապետ նաև մեր սահմանադրությամբ այդպես ստացվել, ուրեմն կարող է բերել նոր ծրագիր, արդեն հոգնել ենք մենք ծրագրերից, մենք իսկական աշխատանք ենք ուզում, և այդ աշխատանքը պետք է լինի հետևյալ, այսինքն ամեն երկիր, մասնավորապես Հայաստանը պետք է իմանա ինչի է ձգտում, մենք ապրելու ենք, թե չենք ապրելու, գործելու ենք, չենք գործելու, մենք աղքատությունը վերացնելու ենք, թե չենք վերացնելու, մեր տարածքները զարգացնելու ենք, չենք զարգացնելու, դա այդպիսի խնդիրների առկայության պարագայում ըստ էության, ուրեմն վարչապետ և իր վարչակազմը ամբողջ, իրենք ոչ թե հատուկ ծրագիր են, այսինքն առաջնորդում են արդեն մեր համար կարևոր խնդիրների լուծմամբ, պարզապես տարբերությունը ուրեմն կառավարությունների պետք է կայանանանում, որ ասենք սանք ավելի լավ վարպետ են, ավելի մենեջեր են, մյուսը ոչ այդքան։ Պետական ապարատում կրճատումներ են գնում, պոակներ, ծիգեր պետք է կրճատվեն, այս կրճատումները ինչ է կարծում, ինչ է ուր կասնեն և խնայողությունները ուր պետք է ուղվեն։ Դե գիտեք ինչ կա, հիմա այս 25 տարիների ընթացքում ի վերջո եկել ենք, հասել ենք այն բանի, որ պարզում է պետական բյուջեն մի տեղամաս է, որից ծնվում են բազմաթիվ այսպես սուբյեկտներ, որոնք բացարձակապես պետք չեն մեզ, դրանց անունը ցիկ կդնենք, դրանց անունը պոակ կդնենք և այլը, և այլը, այսինքն տեղամասեր են, որոնք այդպես աննկատ պետական բյուջեից, իհարկե պետական բյուջեն կառավարողներն էլ հասկանում են, փողեր են շպրտում, աջ, ձախ, դրա ամենացածուն օրինակը նա է, որ երևի աշխարհում մի 200 երկիր կա, Հայաստանի Հանրապետությունը արի ուտես, որ մի 400 հատ իստմա դեսպանատուն ունի, այդ 200 երկրներից ճնշող մեծամասնությունը, եթե չասենք բոլորսքի, չեն էլ իմանում, որ Հայաստանի Հանրապետություն կա, ու մտածում ես, այս ում փողերն եք այս ձևի բանանում, ծպնում, այս ձևի, այսինքն դուրս է գալիս, որ բյուջեն դարել է մի ինստիտուտ, որտեղ մի 5,000 հոգի, նու լավ, 10,000 հոգի թող աննկատ լավ ապրեն, իսկ մնացածը ուզում են արտագաղթե, ուզում է մնացածը մահանան, ուզում է բացարձակապես որևէ մեկին ստացում է այդպիսին, որևէ մեկին չի ուզում։ Հերմինե Նաղդալյանը առաջարկում է, որ կրճատումներով բարձրացնեն պետական պաշտոնյաների աշխատավարձը, արդյոք դուք համարում եք, որ նման խնդիր այսօր կա։ Ամբողջ աշխարհում էլ պետական պաշտոնատար անձիկ պետք է ստանան բավականաչափ աշխատավարձ,
Այլ բան է, մենք միշտ սա զուգահեռում ենք, գիտեք ինչ, նրանց կողմից իրականացվող գողության հետ, ասում ենք, լավ էլ գողանում եք, էլ աշխատավարձը ինչ եք անում, հասկանում եք, բայց հիմա արեք այդ բանը թողենք մի կողմի։ Մենք պետք է ուրեմն գնահատենք ցանկացած աշխատանք, որտեղ դա միայն աշխատանք չի, պետք է մենք ուրեմն տեղադրենք ու պահպանենք հետևողականորեն պատասխանատվության ինստիտուտը, որ ամեն մի պաշտոնատար անձ ուրեմն պատասխան առաջի հերթին պետք է պատասխանատու լինի իր քայլերի, իր որոշումների համար, եթե նա գտնվում է մեծ բեռնվածության տակ, բնականաբար ինքը պետք է համարժեք ուրեմն աշխատավարձն է, այնպես որ Նաղդալյանի նման հորդորը ըստ էության դա համապատասխան է իրականությանը։ Իսկ թոշակները հայտարարվեց արդեն, որ չեն բարձրանալու։ Դե գիտեք ինչի չեն բարձրանալու, ոչ թե ինչ որ մեկը չի ուզում թոշակները բարձրանալ, բայց պարզապես մեր գանձապետարանը, մեր կազմը, ուրեմն չկա դաստա բավարար միջոցներ, որպեսզի մենք բարձրացնենք, սա էլ դժվար խնդիր է։